Երևանի թիվ 18 հատուկ դպրոցի ուսուցիչներն ուսանողները այսօր փորձում էին վարչապետ Տիգրան Սարգսյանի ուշադրությունը հրավիրել իրենց դպրոցի վրա։ Կառավարության որոշմամբ դպրոցը միանում է փոքր մահեր կրթահամալիրին եւ ամբողջ կոլեկտիվը ուսուցիչների բնորոշմամբ համալրելու է գործազուրկների շարքերը։ Փոքր մահերը ունի կանոնադրություն, ըստ այդ կանոնադրության ես կարող եմ այդտեղ աշխատել, եթե ունեմ 5 տարվա աշխատանքային ստաժ զինված ուժերում։ Ուսուցիչները գտնում են, որ երեխաների համար այդ կրթահամալիրում սովորելու հարցում ևս դժվարություններ կան։ Որտեղ իրենք ոչ առողջապես եւ մնացածներով չեն համապատասխանում փոքր մհերի ստանդարտներին։ Թիվ 18 հատուկ դպրոցը դժվար դասերակվող եւ վարքային շեղում ունեցող երեխաների համար է։ Վարչապետին մենք հղում ենք մեր խնդրանքը, որպեսզի վերանայի կառավարության որոշումը թիվ 17-22 այդ որոշումը ըստ որի մեր դպրոցը դառնում է փոքր մհեր կրթահամալիրի մասնակից։ Ուսուցիչները վճռական են դրամադրված։ Մինչև վերջ գնալու են։ Իրավական դաշտում։ Սուսաննա Պողոսյան, IPFM։